Չեմ կարծում, որ Հայաստանը ընդունակ է արկելափակել այդ միջանցքը։ Ալիև Բաքվ ուղղաթող միջազգային հանձնաժողովի իր ելույթում Ադրբեջանի նախագահը կրկին անդրադարձել է Զանգեզուրի միջանցքի թեմային։ Ռուս պաշտոնյաների հետ ինվերջին զրույցի ժամանակ նա քննարկել էին Զանգեզուրի միջանցքը։ Չեմ կարծում, որ Հայաստանը ընդունակ է արկելափակել այդ միջանցքը։ Ինչ վերաբերում է Իրանին, կարծում եմ, նա էլ դա չի ани աշ վярնելով իր հետաշրջությունը տարածա շրջանային հաղորդակցության նախագծերի նկատմամբ այդ նախագծերը ուղղված չեն որևէ մեկի դեմ ընդհակարակը իշահ շահագրգիր կողմերի են ասել են падգամավորի մանդատը իսրալարվելու դիմում եմ ներկայացնելու արամ վարդեվանյան աշը հայաստան քաղաքական падգամավոր արամ վարդեվանյանը ֆեյսբուքյան իր աճում գրել է իրենի հարինակիցներ Այսօր ներկայացնելու եմ падգամավորի մանդատից հրաժարված իմ դիմումը։ Այս մասին բարձ եւ անկեղծ քննարկում եմ ունեցել գործընկերներիս հետ։ Սա իմ անձնական որոշումն է, հարգելով իհարկե գործընկերներիս քայլերը ու գործողությունները։ Ուժերից ներած ինչա աջակցելու եմ падգամավոր ընկերներիս եւ մեր գործընկերներին։ Ես չգիտեմ Արդյոք հնարավոր է ճապել որևէ падգամավորի գործունեության արդյունավետությունը։ Բայց գոնե խղճից առաջ հังգիստ եմ, ինստերված մանդատը օգտագործել եմ Իշահ երկրի, փորձել եմ արավերագույնս իրացնել գիտելիքս եւ լիազորություններս ազգային ժողովում, սահմանադրական դատարանում եւ դրանից դուրս։ Եղել եմ այնտեղ, որտեղ եղել է իմ գալիքը ու մեր քաղաքական թիմը, հանրահավաքներից մինչեւ ամբիոն, քայլերթերից մինչեւ Ազատ արձ կան վայրեր։ Այս ճանապարհին ընթացքում Ձեր գերազց գիտելիքները մեր հայրենակիցների խնդիրները ու հոգսերը բարձր դայնելու առարկելությունը մեծագույն ու անգնահատելի կենսապահորց են ինձ համար։ Մեծ պատասխանատվություն ու պատիվ էր լինել ակտիվ քաղաքականության մեջ նախագահ Կոչարանի եւ մեր հիմակիցների հետ։ Առանձնահատուկ ուզում եմ նշել։ Խոնարհվում եմ մեր այն հազարավոր հայրենակիցների առաջ, որոնք մեր կողքին են եղել մեծ վստահում են ում հետ ճար ճանապարհ են կանցել ես պայքարել եմ եւ պայքարելու եմ դեռ իրենց սпасեցնող հագուցալուսման համար հավատում եմ որ այն չի ուշանա եւ հնարավոր կլինի կառուցել իսկապես անվտանգ երկիր ամուր սահմաններով եւ համախմբված հասարակությամբ պահպանելով մեր արցախը հասնելով մեր նոր մեծ երազանքին ինձ համար այս հարցում ոչինչ չի փոխվել եւ չի փոխվելու Այժմ վերադառնում եմ Փաստաբանական համայնք։ Անելիք շատ կա։ Աստված պահապան մեր Հայաստանին ու մեր Արցախին։ Ալիևը հրաժարվել է հանդիպել Փաշինյանի հետ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ դեկտեմբերի 7-ին Բրյուսելում նախատեսված հանդիպումը չկայանա։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Բրյուսելում հանդիպումը պետք է կայանար դեկտեմբերի 7-ին։ Բայց 3 հիգմետ հաջիվ Ադրբեջանի նախագահ այուհնական այս հայտնեց, որ իր հետ կապվել են Շարլ Միշելի Գրասենյակից եւ հայտնել, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը համաձայնել է հանդիպմանը միայն այն դեպքում, եթե դրան մասնակցի Ֆրանսիայի նախագահ Մակրոնը։ Սա նշանակում է, որ այս հանդիպումը չկայանա։ ասել են ՀԱՊԿ-ն մարզել է Հայաստանի հարաբեության կտրուկ հայտարարությունները։ Ռուսաստանի իդաշնության խնդիրն է։ Տերոհում ցույց տալ ՀԱՊԿ-ը մնալու միակ պատճառը Ռուսաստանի իդաշնության հակաազդեցությունից խուսափելն է։ Արաջին նրատվականի հետ զրույցում նշեց տարածքային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Պետրոսյանը չի բացառում, որ ՀԱՊԿ-ը Գագատնաժոհովի կուլիսային քննարկումներում Արցախի հարցը քննարկվել է։ Այս բանին Ռուսաստանի իդաշնության քնի՞րը ՀԱՊԿ-ի տրողում ցույց տալ։ Հայաստանին էլ պահելով ՀԱՊԿ-ը թուլ Մարսելը Հայաստանի կտրուկ հայտարարությունները Պեսկովի կողմից բացահայտ ուղերձեր Հայաստանի ՀԱՊԿ-ի հեղելը քաղաքական հետևանքներ կունենա։ Նիկոլ Փաշինյանը ձևավորում է ģերնախարություն եւ նոր քաղաքական հարաբերակցություն։ Կառավարությունը հավանության է արժանացրել Ներքին գործերի նախարարության ծածկման նախաձեռնությունը։ Փաստացի նոր նախարությունը ըմբուկ կարող է ստանալ ģերնախարության բնորոշումը հաշվառնելով այն, որ ներառելու է նաև արտակարգ իրավիճակների նախապատրաստուն։ Միգրացիայի ծառայությունը իր մեջ ընդհանրապես ներառելու է հինգ ոլորտներ. հասարակական կարգի պահպանություն, հանցագործությունների կանխում եւ բացահայտում, աղետների ռիսկի կառավարում, միգրացիա եւ քաղաքացիություն, պետական ռեզերվների կառավարում եւ հումանիտար հարցեր։ Ալկերբ կան ģernախարություն նոր ստեղծվելի կառույցը անշուշտ barthebnorošel։ Անկասկած է նաև որ գործ ունենք ոչ միայն Կառուցվածքային փոփոխության հերթական ակտի հետ, այլ գործնականում քաղաքական կոնֆիգուրացիայի փոփոխության առանցքային քայլի, քանի որ նախարարությունը բնականաբար ստանում է արդեն քաղաքական կարգավիճակ, եւ հետեւաբար ձևավորում է քաղաքական ուժեղ ազդեցության նոր բևեր, որը իր նշանակությունն է ունենալու թե ընդհանուր ներ քաղաքական իրողությունների Ուtheta նաև ներ իշխանական դասավորության համար ուժեղ քաղաքական պաշտոնի հետևաբար ուժեղ քաղաքական կենտրոնի ստեղծումը Նիկոլ Փաշինյանին անդրադեճ է ոչ միայն ներքաղաքական դիրքերը ամրացնելու տրամաբանության համատեքստում իհարկե նգնի ստեղծումը միտված է նրան ու theta-ըս ունենալու է այդ էֆեկտը մի կողմից թույլ տալով առավել էֆեկտիվ վերահսկել ուժային վարչական համակարգի մի մեծ տարածություն Մյուս կողմից Դրանովիսկ հոկեբանական ավելի մեծ ազդանշություն թողնել քաղաքական մրցակիցների վրա։ Հատկապես այն պարագայում, երբ նրանք իրենք են մշտապես դիտարկել ներիշխանական, մասնավորապես իրավապահ համագարքի հանդեպ հոկեբանական ներգործության միջոցով այլ իշխանության տակից քաշելու մեթոդաբանությունը։ ՆԳՆ-ը ստեղծումով Նիկոլ Փաշինյանը թերևս փորձում է առավել ամուր նստել այդ համագարքի վրա։ Եվ չտալ կասկածի ուղղահայտակության տեղիք ներքաղաղական դաշտում ինչ կստացվի այդ ամենից իհարկե այլ հարց է քանի որ ընդհանրապես ներքաղաղական հարաբերակցության խնդիրները ենթակայ են ոչ միայն կառավարման կառուցվածքի այլ նաև բազմաթիվ այլ ներքին ու արտաքին ազդերությունների բայց Բաբականին նկատելի է որ Նիկոլ Փաշինյանը ստեղծելով Զորեղ Գիտական կենտրոնը փորձում է բարձրացնել իր ներքաղաքական ապավաղագրական գոտու ամրությանացիանը միևնույն ժամանակ Փաշինյանը այդ քաղաքական խայլով ձգտում է դերևս լուծել ներիշխանական բալանսի հետ կապված խնդիրներ Կառավարող կապակուսակցության ներկայիս հնդրահարույց հանգամանքներից մեկն այն է, որ գործնականում բացակայում է ներքին բալանսավորվածությունը, եւ ճապազան շատ բան է անմիջականորեն կախված միայն մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը Նիկոլ Փաշինյանն է, իսկ դա խորքային առումով էական խնդիր է։ Իհարկե դրագոյությունը պայմանավորված է ոչ միայն սուբյեկտիվ, այլ նաեւ օբյեկտիվ մի շարք հանգամանքներով։ Ներկայումս չի ծավալվում դրան շուրջ Փաշինյանը ստեղծելով ուժեղ քաղաքական կենտրոնը, նոր քաղաքական ճշտոնը եւ Բևերիտեսկով փորձում է լուծել այդ հարցը, այսինքն՝ կարգավորող ուժի ներսում բալանսավորման մեխանիկետերի կամ անկյունակարերի հարցը, այդեր փորձելով նվազագույնը ապահովել երկու անմիջական քտրի լուծում։ Նախ Նախայլերը կատարում իր վրա անկած քաղաքական Բևերը Կառավարող ուժի ալսյուների միջև շատ թե քիչ համաչա աշխելու ուղությամբ հնարավորություն, պատասխանատվություն, հարաբերակցության մեխանիզմի տրամաբանությամբ։ Այսինքն, ձևավորվում են նոր կենտրոն, տրվում է մեծ հնարավորություն, միաժամանակ դա իր հետ բերում է պատասխանատվություն, ինչը Նիկոլ Փաշինյանին ցույց տա մի կողմից թեթևացնել Իրանի միջական քաղաքական բեռը ներքին հարցերում։ Մյուս կողմից վերահասկելի պահել կենտրոնները որոնց տանալով իրենց բաժինը բերը բնականաբար պետք է ունենան նաև դրան համաժեք իշխանություն եւ հնարավորություն այլապես բնականաբար պետք է ունենան նաև դրան համաժեք իշխանություն եւ հնարավորություն մյուսը որterevս փորձում է լուծել Փաշինյանը նգն ստեղծումով իշխանության մեջ այսպես ասած բազма կենտրոն քաղաքական իրավիճակի ձևավորումն է որը կբարձրացնի Նիկոլ Փաշինյանի ճկունությունը ոչ միայն ներքաղաղական դաշտի, այլ նաև սեփական քաղաքական ուժի հանդեպ